մասնակցած զինծառայողների եւ նրանց հարազատների ոտնահարված իրավունքները, ահազանգում են իրավապաշտպանները։ Սա է մեդիակենտրոնի քննարկման այսօրվա թեման, ներկայացնում էր բանախոսներին Արմինե Սադիկյան, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ծրագրերի համակարգող, Ժաննա Ալեքսանյան, ծրագրողներ հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ եւ Վիոլետ Զոփունյան, իրավունքի զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ։ Շնորհակալ եմ մեր հրավերին արձագանքելու համար։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկսված պատերազմի ընթացքում եւ դրանից հետո զինծառայողները, նրանց ընտանիքները, անհայտ կորած զինվորների հարազատները տարբեր խնդիրների են բախվում։ Ստացվում է այնպես, որ նրանք միայնակ են իրենց անսփոփ վշտի, բազմաթիվ անլուծելի հարցերի հետ։ Դրանց կանդրադառնանք քննարկման ընթացքում։ Այն, որ պետական գերատեսչությունների ներկայացուցիչներն այսօր չեն մասնակցում մեր քննարկմանը, այն, որ գերատեսչությունները բարձրացված խնդիրները համարում են ոչ իրենց պատասխանատվության տիրույթում, խոսում է պետական կառավարման համակարգի չհամակարգված աշխատանքի մասին։ Բարձրացնենք այս հարցերը, ինչպես նշեցի, որոնք առնչվում են զինծառայողներին, նրանց հարազատներին, պատասխանները լսելու ակնկալիք պետական պաշտոնյաների ցավոք գոնե այսօր չունենք։ Տիկին Սադիկյան, պետք է խնդրեմ առաջին հարցին դուք պատասխանեք։ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակը հենց պատերազմի օրերին ու դրանից հետո արդեն առանձնացրել էր այն հիմնական խնդիրները, որոնցով մտահոգ են մարդիկ։ Խնդրեմ ներկայացրեք դրանք։ Ողջույն, շնորհակալ եմ այս քննարկումը կազմակերպելու համար։ Այո, ճիշտ է, կազմակերպությունը այդ խնդիրները արձանագրել է եւ դասակարգել է մի քանի մասերի, բայց մինչ այդ կոնկրետ խնդիրներին անցնելը ես կուզենամ հենց այդ վերաբերմունքից խոսել պետական մարմինների, հաշվի առնելով այն իրավիճակը, որում մենք հայտնվել ենք եւ հաշվի առնելով այն բազմաթիվ խնդիրները, որոնք հայտնի ոչ թե հայտնի են միայն մեզ, այլ ամբողջ հանրությանը եւ իհարկե պետական մարմիններին, իրենք պետք է շատ ավելի մեծ ջանքեր գործադրեին, շատ ավելի անհապաղ լուծումներ տային մի շարք խնդիրների։ Իհարկե կան խնդիրներ, որոնք երկարատև լուծում են պահանջում եւ բավականին երկար ժամանակ են պահանջում այդ խնդիրների լուծմանը հասնելու համար, բայց կան բազմաթիվ հարցեր, օրինակ մեր արձանագրած հարցերում, որոնք անհապաղ լուծման կարիք ունեն եւ մինչ օրս արդեն պատերազմից անցել է ուղիղ 6 ամիս եւ այդ խնդիրները դեռևս լուծում չեն ստացել։ Շատ կարևոր մի հանգամանքի վրա եմ ուզում ուշադրություն դարձնել, այն որ պաշտպանական գերատեսչությունը դեռևս չունի որևէ հայեցակարգային մոտեցում, չունի ռազմավարություն, թե ինչպես լուծել ընդհանրապես զինված ուժերի խնդիրները, ինչպես լուծել այդ զինծառայողների եւ ընդհանրապես պատերազմից տուժածների խնդիրները, չունի ռազմավարություն, նույնիսկ եթե ունի, նույնիսկ եթե որոշակի մշակումներ ունի կամ մշակման ընթացքում հանրությունը այդ մասին առնվազն տեղյակ չէ։ Եվ այս ֆոնի վրա գիտեմ, որ որոշակի նույնիսկ օրենսդրական փոփոխություններ են իրականացնում ծառայության շեմ բարձրացնելու եւ այլն, որոնք ընդհանրապես հատվածային խնդիրներ կարող են լուծել եւ ոչ համակարգային։ Տարիներ շարունակ մենք հենց ուժել ենք այդ ոչ համակարգային մոտեցման բացակայությունից։ Ինչ վերաբերում է առանձին խնդիրներին, իհարկե դրանք բազմաթիվ են, փորձել ենք դասակարգել այդ խնդիրները։ Առաջինը, որ հենց պատերազմական գործողությունների օրերից, այսպես որպես սուր խնդիր է եղել, դա քաղաքացիների տեղեկություն ստանալու իրավունքն է եղել, որ մինչ օրս խախտվում է, բարբերաբար խախտվում է եւ հատկապես անհայտ կորածների մասով, չնայած չեմ ուզում առանձնացնել միայն անհայտ կորածներին, դա նույն ձևով եւ վիրավորների եւ դեռևս ծառայության մեջ գտնվող զինծառայողների բազմաթիվ խնդիրներ անհայտ են թե ծնողներին, թե իրենց, լինի դա արձակուրդների հետ կապված, լինի զորամասի փոփոխության, այսինքն ծառայության շարունակելու հետ կապված այդ տեղեկությունները բնավ չեն տրվում, քաղաքացիներին։ Մյուս խումբը դա սոցիալական հարցերն են եւ բազմաթիվ անկազմակերպ կամ ոչ պատշաճ կազմակերպվածության հետևանքով մի շարք սոցիալական ծրագրեր, որոնք գործի են դրվել այս ընթացքում, քաղաքացիները չեն կարողանում օգտվել։
օրինակ անձնագրերի բացակայությունը, հա, եթե մենք բոլորս գիտենք, որ զորակոչվելիս երիտասարդները կամ զորակոչվեն առանց ունենալու ինքնության փաստաթուղթ, կամ դրանք ընթացքում պատերազմական գործողությունների ժամանակ կորել են, չգիտեմ, չեն գտնվել եւ դրանց բացակայության հետևանքով չեն կարողանում օգտվել սոցիալական աջակցության ծրագրերից։ Այն քաղաքացիները, այն զինծառայողները, ովքեր վիրավորումներ են ստացել, նրանք նույնպես չեն կարողանում փաստաթղթերի բացակայության պատճառով կամ չլուծվածության հետևանքով նաև չեն կարողանում օգտվել այդ սոցիալական աջակցության ծրագրերից։ Բժշկական զննությունը առողջական վիճակի եղել է եւ մնում է այն սուր խնդիրներից մեկը, որը նաև դրսևորվել է հենց պատերազմական գործողությունների ժամանակ եւ պահեստազորում հաշվառված քաղաքացիները, ովքեր առնվազն 10 տարի առաջ են վերջին անգամ իրենց հետազոտությունը ստացել, առանց պատշաճ հետազոտության զորակոչվել են մի շարք հիվանդություններով, իսկ 10 տարվա ընթացքում կարող էին բազմաթիվ հիվանդություններ լինել եւ դրանք հաշվի չեն առնվել, չնայած օրենքով սահմանված կարգով պետք է անհրաժեշտ բուժդնությունը անցնեին։ Հաջորդ խնդիրը, որ կուզենայի առանձնացնել, նաև պահման պայմանները ներկայումս զինծառայողները, գիտենք զորամասեր են փոխվել, տեղանքներ են փոխվել եւ պատշաճ պայմաններ ապահովված չեն, չնայած այն հանգամանքին, որ պաշտպանական գերատեսչությունը պնդում է, որ իրենք քայլեր են ձեռնարկում եւ ձեռնարկել, համենայն դեպս մինչ օրս իրենց այնպես ինչպես իրենք են պլանավորում, որ առաջին եռամսյակում պետք է այդ պայմանները ապահովված լինեին, նրանք դեռևս նոր են սկսում, հա, այդ պայմաններով ապահովել զինծառայողներին։ Մենք ունենք տեղեկություն, որ նույնիսկ այդ զինծառայողները քնել են բաց տարածքում, նույնիսկ առանց վրանային հնարավորությունների, մնացել են բանջարեղենի համար նախատեսված պարկերի մեջ եւ նման ոչ մարդկային, հա, արժանապատվությունը նվաստացնող իրավիճակներում են հայտնվել երբեմն զինծառայողները։ Անհրաժեշտ զինվորական գրքույկներում իրական պատկերը չի նշվել, օրինակ այն քաղաքացիները, որոնք մասնակցել են բուն մարտական գործողություններին, հրաժարվում են այդ քաղաքացիների վերաբերյալ տվյալ տեղեկությունը ներառել նրանց զինվորական գրքույկներում։ Մեկ այլ կարևոր հարցի եմ ուզում անդրադառնալ, արձակուրդի իրավունքը, հա, հերթական արձակուրդից օգտվելու իրավունքը։ Իհարկե, հենց ծառայության նույնիսկ պատերազմին մասնակցելուց հետո այն քաղաքացիները, ովքեր երբևէ չեն օգտվել իրենց հերթական արձակուրդի իրավունքից, զրկված են եղել նաև պատերազմական գործողություններից հետո մինչ օրս, հա, ինչը նաև օրենքի խախտում է, բայց սա պատճառաբանում են նաև կորոնավիրուսով չվարակվելու, հա, չվարակվելու հետ կապված այդ հարցով են պայմանավորում, ինչը եւս կարելի է կազմակերպել։ Սրանք հարցեր են, որոնք կարող էին շատ հանգիստ եւ շատ արագ լուծումներ ստանալ ամենամեծ։ Հարցերի խումբը շատ ավելի լայն էր, կանդրադառնանք նաեւ մյուս խնդիրներին։ Տիկին Ալեքսանյան, դուք եւս զբաղվում եք զինծառայողների, նրանց հարազատների խնդիրներով եւ պատերազմի օրերին եւ նաեւ այս ամիսների ընթացքում պես հավաքել եք ձեր ինֆորմացիոն բազան, այսպես ասենք, խնդրեմ ներկայացրեք։ Նման են իհարկե Արմինեի ներկայացրած խնդիրներին, բայց ես ընդհանրապես սիրում եմ կոնկրետ օրինակներով խոսել, ասենք ահավոր օրինակներով, նախ ասեմ, որ զարհուրելի պատկերը մենք այցելում ենք զոհված եւ այդ խեղծանողները իրենք են մեզ խնդրում, մեզ գրում են, որ մենք այցելենք եւ իրենց տղաները հիշվեն, որ այսպես այնքան անտարբեր ու անուշադիր է պետությունը այս մարդկանց նկատմամբ, ասեն դուք չեք կարող մի խումբ ստեղծել, որը այցելի ուղղակի այդ ընտանիքներին, ցավակցի, ասենք դա
չնչին մի բան է, որ այդ ծնողները իրենց կարող են դրանից շատ շոյված զգալ։ Անկեղծ ասած, ես շատ ուզում եմ հիմա մենք արդեն մի քանի տասնյակ ընտանիքներ ենք այցելել եւ ուզում եմ ներկայացնեմ հատկապես 76-ի դեպքը, հա, մարտունի 3-ի այդ ջոկատը, որին տարել հանձնել են, այսպես ասած, ադրբեջանական կողմին։ Եվ այդ ինֆորմացիայի պակասի հետ կապված Արմինեն հիմա որ ասում էր, եւ այդ ծնողները մեկ ամիս իմացել են, որ իրանց երեխաները անհետ կորած են։ Մեկ ամիս շարունակ։ Նրանց որևէ մեկը չի ասել, որ դեր երեխաները այսպես զոհվել են։ Եվ երբ որ հարցրել են արդեն, բայց ինչի մեջ չէիք ասում, գուցե մենք որտեվ գիտեք 76-ից դեռ 6 հոգին չի գտել իրենց զավակներին չեն գտել, իսկ մնացածը երբ որ իրենք նախաձեռնել գնան Ղարաբաղ, տեսնեն ինչ այնտեղից ինչ որ ինֆորմացիա են հավաքել եւ ուրեմն գնացել են սկսել են որոնողական աշխատանքները։ Այդպիսով կարողացել են ավելի շուտ գտնել իրենց երեխաներին եւ ասեմ ձեզ, որ ամենասարսափելին, որ այն էր, երբ որ ծնողները հարցրել ինչու մեզ տեղյակ չէիք պահել, որ մեր զավակները զոհվել են, դուք մեկ ամիս շարունակ թաքցրել եք, ասել են, որ ասեինք ձեզ, դա զինկոմիսարիատում, որքան հիշում եմ, ձեններդ գլուխներդ էիք գցելու։ Պատկերացնում եք ինչ պատասխան է, ցնցող պատասխան էլի։ Մյուս այդ COVID-ի հետ կապված եմ ուզում նաև ասել, մենք իհարկե նորից վերադառնամ այդ 76-ի դեպքը մենք ամենայն խորությամբ ուսումնասիրելու ենք եւ մենք հետեւողական շատ դժգոհ են ծնողները, ասեմ ձեզ, որ տարօրինակ մի պատմություն մարդկանց տանես ու իմանաս, որ զոհվեցին բոլորը եւ ոչ մի գործողություն չձեռնարկես, հետախուզություն կամ որևէ կերպ ինչ որ մի բան ստանալու, իմանալու, օգնելու, երբ որ օգնություն են խնդրել խեղճ երեխաները ընդեղից եւ ոչ մի օգնություն չեն ստացել, եւ քրեական գործ է հարուցված, բայց պատասխանատու, ինչպես է Հայաստան, հիմա գիտեք բոլոր քրեական գործերն են վիճակում, թե ով է պատասխանատվության կանչվելու, բարձ չի, որ ասիկը պարզ է, որ հրամանատարը ինքը պետք է այնտեղ դիքը խնդիրներ կան, որը չի արվել, որ պետք է ինքը աներ, բայց առայժմ այսպես թեթև են տանում։ Ընդհանուր առմամբ, որ մենք նայում ենք այդ զինվորների, այդ ծնողների պատմածներին, մենք տեսնում ենք դա ոչ թե պատերազմի հետևանքը, այլ շարունակություն է, ես այսպես կասեմ, էլի ավելի շուտ, որ ոչ մի դու պետության, այսպես ասած, մոտեցումը, ուշադրությունը, որևէ խնդրին այդ ընտանիքին աջակցելը, որևէ բացարձակապես միայնակ են այդ մարդիկ ու լավ է, որ մենք չկա կարող ենք հասցնել, մենք նկատի ունեմ սակունցի կազմից այն կազմակերպությունները, որոնք քիչ թե շատ գնում են եւ ինչ որ մի բան անում են։ Ուրեմն ես ուզում եմ հիմա նաեւ այդ օրերս 2 օր առաջ հայտարարություն եղավ, չէ՞, Սահակ Օհանյանի կողմից, ՊՆ ներկայացուցիչը, COVID-ի մասին այնպիսի մի հատ ինֆորմացիա գրավոր տարածեցին, որ այսպես ուսումնասիրել, ամեն ինչ արել են եւ մի խոսքով եւ նվազել է COVID-ի այդ հիվանդների թիվը, դե պարզ է, որ ոչ իմանել, ոչ արել են, ոչ Ես հիմա ինձ մի ծնող է դիմել 2-3 օրը, ես ճիշտ ասած անդադ մտածում եմ ինչպես օգնեմ այդ երեխային, որ վնասներ չկրեն։ Պատերազմի 4-րդ օրը, երբ որ նա հիվանդ է եղել, անդադ հազել է եւ ինչ որ մի խնդիր է ունեցել, նրան հրամանատարը ուրեմն պատժից խուց է տեղափոխել 21 օրով։ Պատերազմի 4-րդ օրը, պատկերացնում եք, սա գումարտակի հրամանատարը, որը ինքնահաստատվում է այդ զինվորների փաստորեն այսպես վարվելով։ Եվ ոչ թե մեկ անգամ, այլ 3 անգամ 21 օրով այդ տղային պատժախուց է, կարգապահական տուժի է ենթարկում։ Եվ ուրեմն ծնողները պատկերացնում եք փոխանակ արձակուրդը տան չեն տալիս այդ արձակուրդը, այդ դժոխքի միջով անցած այդ խեղճ այդ տղաները, էլի։
Ուրեմն ծնողը ինձ պատմեց, որ անընդհատ ասելա դու արձակուրդի երես չես տեսնելու, այսինքն իր զոհն է, էլի, ոնց ուզենա պետք է վարվի հետը։ Մենք շուտով կհրապարակենք, ուղղակի սպասում ենք, տեսնենք ինչ լուծում են տալիս։ Եվ ուրեմն ծնողները ինչ որ ձարտուղի ճանապարհներով, ծանոթներով, բարեկամներով այդ տղային բերել են Երևան հոսպիտալ եւ ինչ կովիդը վարակված հիվանդ եւ երկկողմանի թոքաբոտ սարսափելի ծանր վիճակում տեղավորել են այստեղ հոսպիտալներից մեկում զինվորական այդ բուժումը մի թեթև այսինքն դեպի լավը երբ որ փոխվել է այդ կովիդի վիճակը մեկ ուրիշ վիրուս է հայտնվել ասենք ջրծաղիկը եւ մինչեւ հիմա տղանուշք չի գալիս այդ հոգեբանական ճնշվածությունը պատկերացնում եք այդ հրամանատարի ստորացնելը շարունակ իրան ստորացնում այսինքն դուք պատկերացնում եք էլի պատերազմից հետո ինքներեք էլի որ մանրամասն պատմեցի որովհետեւ Ալեքսանյան անուն ազգանուններով այսինքն այդ փաստերը ես հիմա չեմ հրապարակի մենք սպասում ենք բայց ես դա հրապարակելու եմ անշուշտ այդ վիճակը եւ այդ հրամանատարի անուն ազգանունն եմ հրապարակելու ուղղակի տղան մի քիչ վատ վիճակի մեջ է թող ինքը մի քիչ կազդուրվի մենք ծնողնել է ուզում որովհետեւ եթե նա վերադառնա Զորամաս նրան այսպես ասած լավ օրեր չեն սպասվում այնտեղ էլի դա շարունակվելու է ինչպես մյուս դեպքերն են ինչ ասեմ այդ արձակուրդի խնդիրը չեք պատկերացնի եւ ասենք այդ ծնողների տառապանք հետո գիտեք շատ են զինվորները որոնք իրոք հոգեկան խնդիրներ են ձեռք բերել եւ ես խոսել եմ ծնողների հետ բավականին թվով ծնողների հետ ասենք թե ինչպես է ասենք հրամանատարը տարել զինվորներին թողել Շուշիում մեքենայից իջացրել ասել է գնացեք ձեր գլուխները պահեք դա ամսի 7-ին երբ որ արդեն Շուշին հանձնում էին եւ այնտեղ զինվորներից 3-ը որոնք ողջ են մնացել գերեզմանոցի քարի տակ են թաքնվել ինչ որ իրենք փորել են մտել են այդ տակը որ եւ այդ մի տղան բավականին ծանր խնդիրներ ուներ եւ վերջը մայրը կարողացել էր քիչ թե շատ մյուս ծնողները որոնք սպասում են արձակուրդ գան իրենց երեխաները հատկապես նրանք որ պատերազմի միջով են ասել ես դրա մասին եմ ասում էլի հեռախոսով այնպիսի բաներ են պատմում որ զգում են որ տղան այսիկը շեղված է ինչ որ ու սա չեք պատկերացնի բացարձակ անտարբերությունը բացարձակ Միշտ ինչ են հայտարարում շատ են էլի խնդիրները ես տեսա որ Արմինեն մենք էլ ենք իհարկե խմբավորելու եւ հույս ունեմ որ մյուս անգամ մենք էլ այդպես կներկայացնենք այդ խնդիրները Շնորհակալություն որովհետեւ նախապես պայմանավորվում ենք այս քննարկման համար եւ դուք իմացաք որ պետական գերատեսչություններից որևէ մեկը չի մասնակցելու շատ զարմացաք այն դեպքում երբ թվում էր թե յուրաքանչյուր գերատեսչություն ինքը պետք է առաջին ինչ է անում զինծառայողների նրանց ընտանիքների համար այսօր դարձել կազմ այսպես համեստ կազմ է իրավապաշտպանների խնդրեմ ներկայացրեք այն տվյալները որոնք դուք ունեք ըստ էության եւ Տիկին Սադիկյանը եւ Տիկին Ալեքսանյանը ներկայացրեցին առողջական խնդիրների առումով անտարբերության մատնված զինծառայողներին կարծում դուք եւս հասցեական կներկայացնեք ձեր տվյալները համեցեք Ողջունում եմ բոլորին, իհարկե որևէ խոսք այլևս հնարավոր չի գտնել առհասարակ նկարագրելու են իրավիճակը, որը մենք այսօր ունենք երկրում ու հատկապես ինչ վերաբերում է առողջապահության ու բժշկական ծառայությունների ուղղված պատերազմական գործողությունների ժամանակ տուժած անձանց նկատմամբ ու չափազանց այո իմ այդ զարմանքը չափազանց բան է շատ իրական, որովհետև թվում է թե հենց այն պահին, երբ որ պետք է բոլոր գերատեսչությունների կողմից այդ նախաձեռնությունը լինի, ճիշտ հակառակն է, հա, դրսևորվում։ Կարճ երևի մի փոքր սկսեմ իրավական մասին, հետո անդրադառնամ նաև այն բոլոր խնդիրներին, որոնց մասին մենք եւս տեղեկանում ենք։ Իրավական մասով պետք է ասեմ, որ ամեն ինչ իր տեղում է, ցավոք սրտի, բայց այդ իր տեղում լինելը որևէ կերպ չի արտացոլվում գործնականում դրանց կիրառմանը, որովհետև այն դեպքում նույնիսկ երբ որ մարդիկ տեղյակ չեն լինում ու դու տեղեկացնում ես մարդկանց, որ գիտեք, գոյություն ունի կառավարության 318 գիծն որոշում, որը նախատեսում է բոլոր այն խմբերը եւ ծառայությունները, որոնք պետության կողմից վճարովի են եւ պետպատվերի շրջանակներում հասանելի են այս խմբի
մարդկանց համար պացիենտը նույնիսկ տեղեկանալուց հետո եւ դու փորձում ես նրան իրավական խորհրդատվություն ցուցաբերել, իրենք չեն կարողանում գործնականում իրացնել այդ իրավունքը։ Ես դեռ չեմ խոսում բոլոր այն տեխնիկական խնդիրների մասին, որոնք առաջանում են սկսած այն դեպքերից, որ մարդը, պացիենտը, զինվորը ինքը ի վիճակի չի լինում այդ բյուրոկրատական փաստաթղթային, բանով գործընթացով անցնելու, որովհետև ուղղակի պարզ պատճառով, որ ինքը չունի դրա հնարավորությունը ֆիզիկապես այդ ամեն ինչը ապահովելու համար, այսինքն սկսած այդ տեխնիկական կազմակերպչական հարցերից, ավարտված միջգերատեսչական կառույցների կողմից այս ամեն ինչին ուղղված հարցերով, ինչու եմ սա հատուկ նշում, որովհետև նույնիսկ ոչ թե պետք է մի կառույցից ներկա գտնվեին եւ դրանով զբաղվեին, որովհետեւ մենք այստեղ չենք խոսում միայն առողջապահության նախարարության մասին, այստեղ շատ խաչվող հարցեր կան իրականում։ Ու մեր կողմից ստացված տվյալները բոլոր այն դեպքերում, երբ որ դու մարդուն ուղեկցում ես ու ասում ես, իրավական կարգավորումը սա է, իրենք դնում են բժշկական հաստատություն, այնտեղ ինչ որ մեկն իրենց ասում է, ձեր հարցերով Պաշտպանության նախարարությունն է զբաղվում, մյուսին ասում են ձեր հարցով զբաղվում է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը, այսինքն այդ վազվզոցի մեջ մի հատ դուք պատկերացրեք զինվոր ով անցել է այդ ամեն ինչի միջով եւ եւս մեկ անգամ փաստորեն ինքը պետք է ինչ-որ վազվզոց անցնի, ինչ-որ թղթեր հավաքի եւ այլն, այստեղ Արմինեի կողմից շատ իրավացիորեն նշվեցին այդ փաստաթղթային հարցերը, անձնագիր ներկայացնելու եւ այլն, ինչի համար ենք մենք ծախսում շատ մեծ գումարներ ներդնելու համար էլեկտրոնային զանազան ու բազմազան ռեգիստրներ եւ ռեեստրներ, ինչու ենք մենք ծախսում այդ գումարները դրանց արդյունավետության ուսումնասիրության համար եւ արդյունքում ունենում մի պատկեր, որտեղ մենք չենք կարողանում անհրաժեշտության դեպքում, երբ որ պետք է մարդու անձնական տվյալը ճշգրտել on-line տարբերակով, որպեսզի մարդը չանցնի այդ ամեն ինչի միջով եւ հստակ կարողանա օգտվել իրեն հասանելիք բժշկական ծառայություններից, մենք ստեղծում ենք լրացուցիչ բարդություններ այդ մարդու համար։ Այսինքն, այստեղ ես չեմ ուզում նայենք մի կողմից, միայն մի տեսանկյունից, որովհետև այստեղ հենց ամենակարևոր լուծման բանալին ես տեսնում եմ այդ միջգերատեսչական մոտեցման հարցի լուծման ու այստեղ հասարակական կազմակերպություններով որքան էլ փորձենք որևէ կերպ ինչ-որ խնդիր լուծել, դա շատ չնչին տոկոս կկազմի, որովհետև շատերը նույնիսկ չգիտեն այդ նույն հասարակական կազմակերպությունների տեղը որպեսզի դիմեն, շատերի խնդիրները նույնիսկ չի բարձրաձայնում, չի դուրս գալիս իրենց տանից առհասարակ դուրս որևէ կերպ, որոշ տեղերում մարդիկ չունեն նույնիսկ այդ on-line հարթակներով իրենց խնդրի մասին խոսելու ու ներկայացնելու, այսինքն մենք այստեղ կարծում եմ չնայած այն հանգամանքին, որ բոլոր այդ իրավական կարգավորումները կան, ես նույնիսկ կարող եմ նշել դրանցից վերջինը, որը մանրամասն ուսումնասիրում էի ու այստեղ ընդամենը մարտի 18-ի դրությամբ կառավարության որոշում կա, որտեղ շատ պարզ նշված է բոլոր այդ աջակցության տեսակները սոցիալականից սկսած մինչև նույնիսկ այդ հոգեբանական կամ այլ բնույթի, բայց միայն օրենքով այդ կետը սահմանելը չի, երբ որ պացիենտը փորձում է օգտվել այդ իրավունքից, իրենք ստանում են օրինակ այսպիսի պատասխան, արդեն սա չի գործում։ Ինչ է նշանակում արդեն չի գործում, եթե նախ իրավաբանորեն նման փոփոխություն չկա արված, նույն 318-ը, որը ես նշեցի, ամբողջովին սահմանում է, չնայած նրան, որ այդ կառավարության որոշումը տարբեր ճանապարհներով փոփոխվում է առանց որևէ հանրային քննարկման կամ հանրության կարծիքը հաշվի առնելով, ու մենք գիտենք, որ շատ են նման փաստաթղթեր փոփոխության ենթարկվում ցավոք սրտի, բայց այնուամենայնիվ մենք չունենք այդ իրացման մեխանիզմները։ Այստեղ կարծում եմ զուտ օրինակներ նշելու առումով, բոլորս արդեն արձանագրում ենք այդ ամեն ինչը, բայց հասարակական կազմակերպությունների կողմից դրանց արձանագրումը դեռևս քիչ է։ Ու իմ կարծիքով այստեղ ամենաառաջնային խնդիրը, որ պետք է վաղուց արդեն արված լիներ ու վաղուց պետք է սկսված լիներ այս գործընթացը, սա միջգերատեսչական մարմինների կողմից ու մասնավորապես առողջապահության նախարարություն, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն ու պաշտպանության նախարարություն համատեղ
ամենաառաջին հերթին արձանագրել բոլոր արկա խնդիրները հատ առ հատ, մեկ առ մեկ, բոլոր խնդիրներն ու մեկ առ մեկ ամեն մի մարդու խնդիրը ու հնարավորինս արագ այդ ամեն ինչի լուծման ճանապարհային քարտը զգծել ու միանգամից դրան անդրադառնալ։ Սա այն գործողությունն էր, որը պետք է վաղուց սկսված լիներ։ Մենք այնքան ենք ուշադրել այս ամեն ինչը, որ մենք շարունակում ենք այդ մարդկանց խնդիրները։ Այդ անգործությունը բերում է շատ ավելի մեծ խնդիրների, ինչը շատ ավելի մեծ ռեսուրսներ է պահանջելու հետագայում, այսինքն սա էլ է պետք նաև հաշվի առնել։ Չգիտեմ, երևի կարճ այսքանը, եթե կարիք լինի եւս մեկ անգամ կանդրադառնամ դրան, բայց ուզում եմ ասել, որ նույնիսկ այստեղ իրազեկումը, մարդկանց իմացությունը իրենց իրավունքների մասին ընդհանուր միջև այդ ամենը չի օգնում, որպեսզի ի վերջո այդ իրավունքը իրացվի ու մարդը կարողանա օգտվել այդ իրավունքից։ Երբ որ միաժամանակ տեղյակ է նույն բժիշկը կամ տեղյակ է պացիենտը եւ ինքը ստանում է պատասխան, որ օրինակ քաղաքական ներքին որոշում կա, կան ներքին հրահանգավորում կա, սա լուծում չի, սա չի կարող, սա որևէ կերպ մեր ոչ մի իրավական ակտում արտացոլված չի նման բան, այսինքն սա շատ ակնհայտ ու բաց հա, ինչպես մենք տեսնում ենք, խախտում է ոչ միայն պացիենտի, այլ նաեւ իր ընտանիքի անդամների։ Շնորհակալություն։ Լիլիթ ջան, ես ներողություն կարճ լրացում անեմ, որ շատ կարևոր հարց է, որ ես չասեցի։ Գիտեք, պատերազմի ընթացքում այն զինվորները, որոնք այդ ԱԹՍ-ների եւ այլ այսինքն ռմբակոծությունների, որ ստացել են իրենք վնասվածքներ, ասենք, կամ այրվել են, իրենց այդ բաճկոնները հանել եւ շպրտել են, որ այդ չայրվեն, հա, իրանց չկպնի եւ այդ բաճկոնների գրպաններում եղել են իրենց զինգրքույկները, եղել են իրենց նաև այդ աշխատավարձ են, չէ՞, նրանք ստանում ամսական, դա չգիտեմ ինչպես քարտերը եւ ուրեմն շատ են այդպիսի զինվորներ, որոնք մինչեւ օրս չեն ստանում այդ չնչին աշխատավարձը եւ ինձ ծնողներն են բողոքել, գոնե երեխուս ձեռքը 2 կոպեկ լիներ, դա էլ չեմ վերականգնում, այսինքն պատերազմից անցել է 4-5 ամիս եւ մինչեւ հիմա այդ զինվորները չեն ստանում, շատերը ինձ ասեց ծնողը, որ մենակ այդ երեխան մի քանի ծնողներին ինձ ասել, բայց պարզվեց, որ բավականին շատ են եւ այդ հարցերը չի լուծվում։ Չգիտեմ, ասենք ընդհանրապես պաշտպանության նախարարությունը ինչ հարց է լուծում, ես դա չգիտեմ։ Չեմ կարող ասել։ Արմինե, դուք հավաքել եք ծնողների, զինծառայողների բողոքները, եթե կա ինչ-որ վիճակագրություն, այսինքն որպես թիվ ներկայացեք, հասկանանք մասշտաբը խնդրի, թեև կարծես թե ակնհայտ է, եւ նաեւ իրավապաշտպան կառույցները, այո, հավաքագրում են, զբաղվում են իրենց հնարավորությունների սահմաններում զինծառայողներ, նրանց ընտանիքներ, այդուհանդերձ այն ինֆորմացիան, որը դուք հավաքել եք, որևէ ձևով պետական գերատեսչություններին հասցվում է, դուք ինքներդ հասցնում եք եւ ինչ արձագանք եք գտել, եթե իհարկե գտել եք։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ուրեմն նայեք, ես ուզում եմ առանձնացնել մի շատ կարևոր սկզբունք, հա, որոշակիության սկզբունքը։ Թվերի մասին կխոսեմ, այս պահին կարող է այսպես շատ կոնկրետ ամեն մի թիրախմբից թիվ չկարողանամ ասել, բայց օրինակ անհայտ կորածների հարցերով մեզ գրեթե դիմել է 700 անձ մինչ օրս, այդ ընթացքում բնականաբար եղել են անձինք, ովքեր գտնվել են ողջ, եղել են, որ գտնվել են մահացած, դրանց վերաբերյալ թվեր ունեմ, թե կհետաքրքրի կասեմ, բայց դեռևս մինչ օրս 380 քաղաքացի գտնվում, մեզ դիմաց իհարկե, գտնվում է անհայտ կորած են համարվում։ Մեզ համար անթույլատրելի է, որ պետական մարմինները այնքան անգործ կամ այնքան անճար են կամ այնքան չկազմակերպված են, որ ծնողներն են ստիպված ներգրավել որոնողական աշխատանքներում։ Դուք պատկերացնում եք այդ հոգեբանական խնդիրները, որ նրանք կարող են ունենալ։ Եվ դա ընդհանրապես անընդունելի է, որ յուրաքանչյուր ծնող պետք է միանա որոշակի խմբի եւ գնա այդ պատերազմական գործողությունների վայրերում փնտրի իրենց երեխաներին։ Ես
ուզում եմ այդ հոգեբանական խնդրին նաև անդրադառնալ այն բոլոր զինծառայողները, ովքեր մեզ դիմել են տարբեր հարցերով, ներառյալ հոգեբանական խնդիրներով, չնայած այն հանգամանքին, որ պաշտպանության նախարարությունը վերստին պնդում է եւ սրանք բոլորը պաշտոնական հարցումներով ձեռք բերված տվյալներ են, պնդում է, որ մինչև հունվար ամիսը իրենք տրամադրել են գրեթե 6000 վիրավորում ստացած կամավոր կամ պահեստազորային կամ ժամկետային զինծառայողի հոգեբանական աջակցությամբ, այնուամենայնիվ այն քաղաքացիները, ովքեր մեզ են դիմել, ամենայն դեպս այդ չեմ հասկանում ինչու, այդ 6000-ի մեջ չեն հայտնվել եւ մենք ենք բնականաբար ուղղորդում տարբեր հոգեբանական աջակցություն տրամադրող կազմակերպությունների։ Սա այն դեպքում, երբ Պաշտպանության նախարարությունը ունի որոշակի համագործակցության հուշագրեր կամ պայմանագրեր տարբեր հոգեբանական ծառայություններ տրամադրող կազմակերպությունների հետ։ Սկզբում ասացի, ուզում եմ անդրադառնալ որոշակիության հարցին նաև։ Ինքը շատ կարևոր սկզբունք է այս բոլոր տարբեր հարցերում։ Անդրադառնամ օրինակ կորոնավիրուսի հարցին, կորոնավիրուսով պայմանավորված խնդիրներին։ Դեռևս անցած տարի ապրիլ երևի ամսին կոնկրետ չեմ կարող հիմա հիշել, մենք հայտարարություն նաև տարածել ենք այսօր առավոտյան, մենք դիմեցինք Պաշտպանության նախարարությանը ստանալու որոշակի վիճակագրական տվյալներ կորոնավիրուսով վարակված, մեկուսացված կամ մահացած զինծառայողների թվի վերաբերյալ, ընդհանուր թվի վերաբերյալ, եւ մեզ ինչպես շատ դեպքերում պատասխանեցին, որ դա համարվում է ծառայողական պետական գաղտնիք։ Դուք պատկերացնեք, ասենք դա համարվում է պետական գաղտնիք։ Սա այն դեպքում, երբ այստեղ մեջ բերում են Պաշտպանության նախարարի համապատասխան հրամանը, այդ գաղտնագրված ցանկերը, եւ դու բացում ես այդ մեջ բերված վկայակոչված ցանկերը, որոնք վերաբերում են զորամիավորումներին, չգիտեմ, կապի եւ չգիտեմ ինչի միջոցներին եւ այդ կորոնավիրուսով վարակվածների թիվը որևէ կետի տակ դու չես կարող տեղավորել։ Եվ ամսի 29-ին այս տարվա ռազմաբժշկական վարչության պետը հայտնում է կորոնավիրուսով վարակվածների թիվը, մահացած անձանց թիվը, ընդհանրապես վիճակագրական տվյալներ։ Հիմա հարց է առաջանում, այստեղ ով է պետական գաղտնիք բացում ընդհանրապես եւ արդյոք բացում է պետական գաղտնիք։ Եթե պետական գաղտնիք է, ապա Պաշտոնյան ինչպես է դա բացում։ Հասկանում եք, այստեղ այդ ժողովրդավարական պետության բնորոշ հաշվետվողականության, թափանցիկության սկզբունքները ընդհանրապես չեն գործում։ Չի գործում կանխատեսելիության սկզբունքը, չի գործում որոշակիության սկզբունքը, այս միատեսակություն գոյություն չունի։ Մյուսը նաև վերաբերում է օրինակ միջգայատեսչական հանձնաժողովներին կամ հանձնաժողովներ, որոնք եղել են նախկինում անհայտ կորածներով զբաղված, մենք անհայտ կորածների խնդիրներ ունեցել ենք դեռևս առաջին Արցախյան պատերազմից հետո։ Այդ հանձնաժողովն է գործել տարիներ շարունակ, վերակազմավորվել, վերակազմակերպվել, այնուհետև պատերազմի ընթացքում ստեղծվել է մեկ այլ հանձնաժողով, այնուհետև ստեղծվել է Ավինյանի գրասենյակի կից հանձնաժողով, այսինքն քաղաքացու համար էլի որոշակիություն չկա, թե որ հանձնաժողովը ինչով է զբաղվում, իսկ եթե մի քանի մարմին զբաղվում է գերիների եւ անհայտ կորածների հարցերով, դա նորմալ չի կարող գնահատվել։ Առավել եւս, եթե այդ հարցերով բացի այս կառույցները զբաղվում են եւ ոստիկանությունը, եւ ազգային անվտանգության ծառայությունը, եւ արտաքին գործերի նախարարությունը, այսինքն այս բազմազանության մեջ դուք պատկերացնում եք ինչ որ մի գյուղի բնակիչ ինչպես է գործ ունենալու այդ ամբողջ ինֆորմացիայի հետ կամ ուր գնա եւ շատ հաճախ հենց այդ մեզ դիմաց քաղաքացիները մի կառույցից մեկն են գնում, ասենք հուսահատությունից դրդված այդ կառույց չի մնացել, որ դիմում են եւ ցավալին է, որ արդյունքում ոչ մեկից ոչ մի պարզ հասանելի տեղեկատվություն չեն ստանում։ Սա մեծ խնդիր է, այսինքն այդ լրացուցիչ բարդություններ են առաջացնում, թե մեզ համար, թե քաղաքացիների համար։ Նաև այդ պետական մարմինների անտեղատությունը այնքան շատ է, որ ես մի օրինակ բերեմ, մեզ դիմել էր անհայտ կորածի ծնող,
որից հետո որոշ ժամանակ հետո այս դեպքը բոլորին շատ հայտնի է 6 զինծառայողները ովքեր 70 օր անտառներում գտնվելուց հետո վերջապես եկան հասան եւ ստացան համապատասխան բուժում բոլորը որևէ բժշկական հաստատությունում են գտնվել որովհետեւ նրանք ունեցել են վիրահատական միջամտություններ ամպուտացիաներ եւ այլն դա տեղի է ունեցել դեկտեմբեր ամսին այսինքն նրանք վերադարձել են դեկտեմբերին մենք դիմում ենք պաշտպանության նախարարություն որպեսզի հասկանանք ինչ է արվում այս քաղաքացիների գործով հա ներառյալ այդ գտնված քաղաքացիներից մեկի հարցով պատասխանը ստացվում է որ տվյալ քաղաքացու տվյալ զինծառայողի որոնողական աշխատանքները շարունակվում են իսկ դուք պատկերացնում եք պետական առաջին պատասխանատու մարմինը տեղյակ չէ որ արդեն 1 ամիս է իր զինծառայողը գտնվում է Հայաստանում ստանում է բուժում ստացել է բուժում եւ ավելին ասեմ եւ այդ քաղաքացիները հիմա ունեն ասենք սոցիալական աջակցություն ստանալու որոշակի ընթացակարգեր պետք է անցնեն որ իրենց հասանելիք այդ աջակցության ծրագրերը ստանան եւ հիմա էլ ներառված չեն այդ ցանկերում հա համապատասխան անվանացանկեր կան յուրաքանչյուր թիրախմբի համար եւ այդ անվանացանկերն են այսպես խառնաշփոթ հա անհայտ կորածները հայտնվում են զոհվածների ցուցակներում զոհվածները հայտնվում են անհայտ կորածների ցուցակներում եւ այսպես մեծ խառնաշփոթ է առաջանում ինչը եւս խոսում է պետական մարմինների չգիտեմ դա ասեմ անտարբերություն ուղղակի չեմ ուզում ասել անտարբերություն դեռ չես կարող անտարբեր գտնվել հա այդ նման հարցերի նկատմամբ թե չունեն ռեսուրսներ չեմ կարող հասկանալ, բայց առնվազն կարող են աշխատել այդ ուղղությամբ եւ տարբեր ուղղություններով, կարող են շատ արագ քայլեր ձեռնարկել այս բոլոր հարցերը լուծելու համար, ինչը չի արվում։ Մեզ դիմողները գրեթե ամեն օր մենք ունենք մեզ դիմող քաղաքացիներ, թե զինծառայողներ, որոնք դեռևս կրում են պատերազմի հետևանքները, թե նոր զորակոչվող քաղաքացիներ, գիտեք, նաև զորակոչն է ավարտվում եւ նույն խնդիրները շարունակվում են, այսինքն մենք չենք սովորել նաև դասեր քաղել։ Նույն առողջական խնդրով քաղաքացիները այսօր հայտնվում են էլի զինվորական ծառայության մեջ, սրանք շարունակաբար կրկնվող եւ լուծում չստացող խնդիրներ են։ Տիկին Զոփոնյան, այդ խնդիրները, որոնք դուք եւս համակարգել եք, ստացել եք, որևէ ձևով փորձ արել եք ներկայացնել պետական գերատեսչներին, մասնավորապես առողջապահության նախարարությանը եւ ձեր փորձը ինչպես է ավարտվել։ Ես պետք է նշեմ, որ ներառված լինելով առողջապահության նախարարության հասարակական խորհրդում կորոնայից սկսված, այսինքն նախորդ տարվա մարտից մինչ անցած շաբաթ անընդհատ հետաձգվել են նիստերը ու պատկերացրեք ոլորտային ինչքան խնդիրներ կարող են այդ ընթացքում կուտակվել սկզբում կորոնավիրուսի հետ կապված, հետո արդեն պատերազմի հետ կապված Եվ առաջին անգամ հնարավորություն եղավ արդեն նաև նախարարի փոփոխությունից հետո նախորդ շաբաթ հանդիպել եւ այդ նիստի համար նախատեսված է մոտ 2 ժամ տևողություն ու նիստը նվիրված էր կորոնավիրուսին միայն, բայց բոլոր հասարակական կազմակերպություններս ներկա գտնվող Հելսինկյանից եւս ունեինք ներկայացուցիչ, ստիպված մենք օգտագործելով այդ առիթը շատ ուրիշ հարցեր էլ բարձրացրեցինք, հա, բայց ցավոք սրտի այդ եղած 2 ժամն այնքան քիչ է այս բոլոր խնդիրները ներկայացնելու համար ու որպեսզի փորձեմ ձեզ բացատրել, հա, այն որ sense մի օրակարգ կա նվիրված կորոնավիրուսին, հաշվետվություն է ներկայացնում դրա հետ կապված հարցեր ես ներկայացնում ու նաև անդրադառնում ես հնարավորինս, հա, բոլոր այն խնդիրներին, որոնք անկախ ամեն ինչից դու վեր ես հանել։ Ցավոք սրտի այդ ամեն ինչի համար եղած բանը ժամանակը բավարար չի եղել, որ նաև այս հարցին անդրադառնանք, բայց գոնե բանավոր մակարդակով հնչեցվել է պատրաստակամություն հետագայում ստանալ որևէ առաջարկություններ կամ խնդիրներ, որոնք մենք տեսնում ենք, որովհետև երբ որ ժամանակ չունես, դու գոնե փորձում ես բանավոր ներկայացնել, ինչին տիրապետում ես
ու այստեղ չեմ կարող ասել, որ կոնկրետ զինծառայողների հետ կապված որևէ հարց բարձրացվել է այդ նիստի ժամանակ, բայց հիմա կարծես թե վերսկսվում են 1 տարի անց, վերսկսվում են այդ հասարակական խորհրդի նիստերը։ Մենք նաև առաջարկություն ենք ներկայացրել հենց նիստի ժամանակ, որ այդ մոդելը այդքան էլ արդյունավետ չէ, հա, ասենք եթե դուք ունեք հասարակական խորհուրդ, որ ընդամենը պետք է տարին 1 անգամ հավաքվի ու լսի այդ ներկայացրած հաշվետվությունը, որին մենք կարող ենք ծանոթանալ ուղղակի կայք այցելելով կամ մնացած բոլոր հարթակներով, բնականաբար գնահատեցինք որպես ոչ արդյունավետ ու առաջարկեցինք ստեղծել փոքրիկ աշխատանքային խմբեր ամեն մի հարցի հետ կապված։ Հիմա չգիտեմ ինչպես կարձագանքեն իրենք այդ առաջարկին, բայց գոնե մենք մտածեցինք, որ սա այն ճանապարհը կարող է լինել, որ եթե նույնիսկ իրենք չունեն այն ռեսուրսը, որպեսզի այս բոլոր հարցերը լուծեն, ապա փորձեն, չգիտեմ, դելեգացնել կամ այլ ճանապարհով նույնիսկ օգտագործելով նաև մեր բոլորիս եղած հասարակական կազմակերպությունների եղած ռեսուրսը ինչ որ չափով եղած հարցերին լուծում տալու։ Սա ինչ վերաբերում է առողջապահության նախարարության կտրվածքով, բայց ես պետք է նշեմ, որ էլի հա նորից անդրադառնալով այդ միջգերատեսչական մոտեցմանը, որովհետև տեսեք այդ նույն տեղեկատվությունը, այդ նույն տեղեկատվության շրջանառումը, քիչ առաջ ես այդ ռեեստրների մասին էլ հա ասացի, որովհետև իսկապես շատ ցավալի է այդ հարթակները չօգտագործելը կամ ինչ-որ ձևական դրանց օգտագործելը, հա, որովհետև ահռելի գումարներ են ծախսվում այդ ամեն ինչի վրա ու չպետք է այս 21-րդ դարում, երբ որ ամեն ինչն այդքան հեշտությամբ անցնում է on-line-ի, որտեղ փորձում ենք այդ ամեն ինչից գոնե դրական օգուտ քաղել, մենք ստիպում ենք հաշմանդամություն ունեցող անձին, առավել ևս զինվորին, որպեսզի ինքը անցնի այդ դաժան փաստաթղթաշրջանառության հավաքագրման գործը, որտեղ այդ նույն պետական մարմինները, երբ որ մենք իրենց ներկայացնում ենք անհատական кейսեր, իրենք մեզ հետևյալն են ասում. Վերեք մեզ այդ կոնկրետ դեպքը, ասեք մեզ այդ պացիենտի, չգիտեմ, անուն, ազգանունը, ներկայացրեք իր անհատական գործը, չէ ժողովուրդ, այդպես չպիտի շարժվենք, հա, որովհետև մենք պետական մարմինները պետք է իրենք գնան դեպի ընդառաջ զինծառայողին, ոչ թե հակառակը պետք է լինի այս դեպքում, հա, այս մոտեցումը չափազանց կարևոր է։ Ու ինչպես արդեն նշվեց, այդ տեղեկատվության չափազանց թերի շրջանառումը թույլ չի տալիս, որ մի նախարարություն տեղյակ լինի այն մյուսում ինչա կատարվում, ու ամեն անգամ, որ դու դիմում ես իրենց, չասեն գնացեք ՏՊՆ-ից ճշտեք կամ գնացեք սոցապից ճշտեք, հա, կամ այդ մեզ չի վերաբերում, դա մեր ենթակայության տակ չի, հա, կզբաղվեք այսինչ նախարարությունում։ Իհարկե անհրաժեշտության դեպքում, եթե պետք է այդ դեպքը ուղղորդել մեկ այլ գերատեսչություն, նորմալ է, բայց այդ հնարավոր է միայն անել այն դեպքում, եթե գոնե ձեր մասով արվել է առավելագույնը։ Այս չափազանց կարևոր է։ Շնորհակալություն Տիկին Զոբյան եւ ամփոփելով մեր զրույցը Տիկին Ալեքսանյան, յուրաքանչյուր զեկույց, որտեղ շահադրվում են խնդիրներ եւ այլն, ունի նաեւ եզրակացություն ամփոփում մասը։ Այս ինֆորմացիան, որը դուք լսեցիք, որը նաեւ դուք ինքներդ եք հավաքել, ինչ եզրակացություն է ստիպում, որ անենք։ Այսինքն պատերազմից հետո պետական գերատեսչությունների աշխատանքի գնահատման առումով գուցե։ Գերատեսչությունները, գիտեք, ես չգիտեմ ինչու չեն աշխատում։ Անգործությունը, ոչ թե հակայլ, քան անկազմակերպ է այդ ամեն ինչը։ Ես չեմ հասկանում ուղղակի ոնց կարելի էր հիմա այս պատերազմից հետո այդ ողբերգությունը այդքան շատ ծանր է, հավատացեք այդ ու լինել այսքան անտարբեր, ընդ որում բազմաթիվ անգամ օրինակ ես հրապարակային ասել եմ, որ պատրաստ ենք աջակցել, ասենք մենք փորձ ունեցող այն կազմակերպությունները, որոնք փորձ ունեն, եկեք համատեղ ինչ-որ բաներ մտածենք, որ ավելի հեշտ լինի քաղաքացիների համար, ասենք Վիոլետան էլ հա նոր ներկայացնում էր, թե ինչ չհամակարգված, ուղղակի չես ուզում մտածել։ Կարծում եմ, որ եւ ասեմ, որ մինչեւ հիմա այն պաշտպանության նախարարության միակ ուրեմն բաժինը, որը քիչ թե շատ աշխատում էր, դա
սոցիալբաժին է, որը այդ գումարների տրամադրումը, որ միշտ ընտանիքները մեզ խնդրում են, որ ճշտենք, եթե չեն ստացել, ինչ որ խնդիրներ ա եղել եւ այլն, եւ տեսնում ես, որ այնտեղ իրենք ցուցակներ ունեն հստակ, փնտրում են, գտնում են անմիջապես այդ անունները, հետո ասում են, որ լավ մեկ շաբաթից կլինի եւ լինում է, ասենք քիչ թե շատ, ես չեմ ասում տենց լավ աշխատում են։ Ես չգիտեմ ինչ պիտի արվի, որ այդ գերատեսչությունները աշխատեն։ Ինձ համար այս եւ պատերազմի ընթացքը եւ հիմա պատերազմից հետո ամենացավալի եւ ամենածանր վիճակում գտնվում է շարքային զինծառայողը ու իր ընտանիքը։ Ուղղակի բոլոր հարվածները շարքային զինծառայողը եւ նրա ընտանիքների վրա են։ Եվ գիտեք, հիմա թեկուզ այդ հայտարարությունը, որ ռազմաբժշկական հանձնաժողովի, ոայ, ազնի մի հատ արի։ Կներեք, էլի հիմա միա։ Տիկին Ալեքսանյան, լսում ենք։ Ես պատկերն եմ կորցրել, դրա համար Մենք ձեզ տեսնում ենք եւ լսում ենք։ Եվ թեկուզ այդ հայտարարության մեջ էլի դնում է շեշտը ընտանիքների, որ ընտանիքների անդամներն են կովիդով վարակվել, այսինքն միշտ այդ ծանրությունը զինծառայողի շարքայինի վրա եւ այդ չափի զոհերը այդ պատերազմի եւ չգիտեմ այս իշխանությունները ինչ են մտածում, որ ասում են, որ մենք մեղքի զգացում ունենք կամ բան, չգիտեմ, չեն գիտակցում, որ ունեն թե չէ այդ մեղքի զգացումը, որ գոնե աշխատանքով, ուշադրությամբ այդ մարդկանց խնդիրները քիչ թե շատ լուծելով կարողանային փոխել։ Իմ եզրակացությունը այն է, որ անգործություն է այդ գերատեսչություններում, որ կարող էին շատ ակտիվ աշխատել, զուտ դա մարդկային այդ բանով աշխատել եւ օգնել այդ մարդկանց։ Չեմ ասում իրենց պարտավորությունների մասին, էլի։ Շնորհակալություն մեր բոլոր բանախոսներին, օգտակար կարծում եմ զրույցի համար։ Հիշեցնեմ, որ մեդիակենտրոնի քննարկման այսօրվա թեման է պատերազմին մասնակցած զինծառայողների եւ նրանց հարազատների ոտնահարված իրավունքները, ահազանգում են իրավապաշտպանները եւ մեր բանախոսներն են Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ծրագրերի համակարգող Արմինե Սադիկյանը, դրագրողներ Հանուն Մարդու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ Ժանա Ալեքսանյանը եւ իրավունքի զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Վիոլետ Զոփունյանը մեր քննարկման եզրակացությունը թերևս այն է, որ զինծառայողները նրանց ընտանիքները դեռևս շարունակում են միայնակ մնալ իրենց խնդիրների հետ անգամ պատերազմից ամիսներ անց եւ քննարկման ամփոփումը նաեւ թերևս Տիկին Ալեքսանյանի զարմացած ու հռետորական հարցն էր, տեսնես ինչու չեն աշխատում պետական գերատեսչությունները։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, հաջողություն բոլորիդ։